Ադրբեջանի խորհրդարանի խոսնակ Սահիբա Գաֆարովայի առաջին դիվանագիտական փորձան հաջողությամբ է պսակվում։ Սլավոնական համալսարանի նախկին դասախոսը, ով որպես պատգամավոր զբաղվում էր հիմնականում սոցիալական խնդիրներով, Ադրբեջանի Մոլի Մեջլիսի ղեկավարի պաշտոնում իր առաջին մոսկովյան այցից հետո սկանդալի կենտրոնում է հայտնվել Ռուսաստանի արտգործնախարարի հետ հանդիպման մանրամասներին աղավաղելու պատճառով։ Պաշտոնական Մոսկվայի կոշտ արձագանքը երկար սպասել չտվեց։ Ռուսաստանի արտգործնախարարությունը պնդեց, որ Գաֆարովայի հայտարարություններն իրականության չեն համապատասխանում։ Ռուսաստանից հնչած դիտողություններից հետո ադրբեջանական կողմը ստիպված է եղել խմբագրել պաշտոնական հաղորդագրությունը։ Միլի Մեջլիսի խոսնակի պաշտոնում Սահիբա Գաֆարովայի առաջին երրորդ պաշտոնական այցը Ռուսաստան մեկնարկել էր սեպտեմբերի 21-ին։ Նրա գլխավորած պատվիրակությունը մի շարք հանդիպումներ է ունեցել Մոսկվայում, այդ թվում Պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինի, Դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի և Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպումներն անցել են ձևական արարողակարգի սահմաններում, սակայն Գաֆարովայի մամուլի ծառայությունը ակնհայտ կեղծիք էր տարածել, իբր Ռուսաստանը կողմ է արտահայտվել Ղարաբաղյան 5 շրջանների Ադրբեջանին վերադարձներուն, և իբր Լավրովի խոսքով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը Ղարաբաղյան հիմնահարցերի վերաբերյալ խոչընդոտում է խաղաղ կարգավորման գործընթացին։ Ադրբեջանական մամուլը շտապեց տարածել տվյալ հաղորդագրությունը, ներկայացնելով այն որպես ադրբեջանական կողմի հերթական մեծ հաղթանակ։ Բաքվում այս ուրախությունը, սակայն, չափազանց կարճ տևեց։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարություն տարածեց, պնդելով, որ նախարար Լավրովի կողմից չի արվել նախկինում չբարձրաձայնված որևէ նոր հայտարարություն, լրատվամիջոցներին կոչ անելով այդ հանդիպման մասին հիմք ընդունել բացառապես ռուսական կողմի հաղորդագրությունը, այլ ոչ թե Ադրբեջանի Միլի Մեջլիսի, ստիպելով ադրբեջանական կողմին խմբագրել հաղորդագրությունը և ջնջել այդ տեքստից Փաշինյանի բացասական դերակատարությունն ու Լավրովին վերագրվող հայտարարությունները։